Miro pe Angea Tibane, Ինչ է եղել։ գիտես նոր ինչ եմ իմացել? Ինչ։ Բարակ Օբաման գալիս է մեր դպրոց, Բայց ոնց։ ասացին, որ Ջերմուկում հանգստանում է ու զանգել ասել է, որ ուզում է տեսնի տեղի ավագ դպրոցի վիճակը. Երևի հեսա, որ որայա կգա, բոլորը դպրոցի դիմաց հավաքվում են, որ դիմավորան ու ելույթը լսեն. Բայց ոնց ենք իրա հետ խոսելու։ Դե ասում են, լավ է շփվող մարդ է, այնց որ կարանք հանգիստ գնանք։ Այս ինչ ձայն է։ Տես, տես, ինքն է գալիս է։ Երևի հիմա բոլորը հավաքվել են։ Արի, արի, մենք էլ իջնենք։ Բարի օր բոլորին։ Ես ողջունում եմ ձեզ և ուզում եմ ասել, որ իմ ձեր դպրոց այցելելու նպատակն է իմանալ, թե ինչքան ակտիվ եք դուք և ինչքան ակտիվ է դպրոցը, ինչպիսի միջոցառումներ են կազմակերպվում ձեր դպրոցում։ Պարոն Օբամա, դուք հայերեն գիտեք։ Այո, ես Գլենդելում հաճախ եմ լինում։ Միջոցառումների հետ կապված այսօր մայիսի 10-ին մեր դպրոցը հետևելու է Եվրատեսիլ մրցույթի ընթացքին։ Եվրատեսիլ անունը ցանոթ է տվում։ Դա երկրի մրցակցություն չէ եվրոպական երկրների միջև։ Այո, ճիշտ եք, երկրի մրցույթ, որտեղ մրցակցում են եվրոպական երկրները։ Հենց այսօր էլ Եվրատեսիլի օրն է, ու մեր երկիրը ներկայացնում է հզորագույն ձայն ունեցող Արամ Մպետրին։ Ինչ է նրա անունը։ Արամ Մպե ինչ։ Ախ, ինչ ես առանց իմանալու բերանդ բացել այն Էգեր։ Դու այդ ինձ ասացիր։ Պարոն Օբամա, իրականում սխալ եք անում, որ ծիծաղում եք, քանի որ Արամին լսելուց հետո հաստատ կփոխեք ձեր կարծիքը։ Ես հիմա կարող ենք լսել այդ երգչին ու երգը։ Այո, իհարկե, համեցեք դպրոց։ Լավ, եկեք տեսնենք։ Գալիս ես, չէ՞։ Հապա ոնց։ Պարոն Օբամա, սա մեր էլեկտրոնային դասարանն է։ Այժմ սպասեք, մինչև տեսահոլովակը միացնեմ։ Լավ։ Վերջ, պատրաստ է։ Կներեք, սխալ տեսահոլովակ եմ միացրել, հիմա ամեն ինչ կուղեմ։ Այժմ ամեն ինչ ճիշտ է։ Վտանգություն։ Լսում եմ, պարոն նախագահ։ Զանգահարեք Սպիտակ տուն և պարոն Ջորջ Բուշին ասեք մեկ օրով փոխարինի ինձ։ Հենց այս րոպեին, պարոն նախագահ։ Պարոն Բուշ, ձեզ պարոն Օբամայի անվտանգության աշխատակիցն է զանգում։ Լավ, հիմա անջատեմ և մոտենամ։ Լավ։ Պարոն Ջորջ Բուշ, պարոն Օբամայի հրամանով դուք մեկ օրով պետք է փոխարինեք նրան։ Ձեր հրամանը կատարված է։ Ինձ երգը շատ դուր եկավ և ես որոշեցի մնալ և մասնակցել դպրոցում կհանալիք միջոցառմանը։ Այո, շատ լավ է։ Իսկ հիմա եթե խնդրեմ մի քանի րոպեով ինձ մենակ կթողնեք այստեղ։ Այո, իհարկե։
Երկնուղակի հիանալի էր։